Ուրախ եմ հերթական անգամ ողջունել ձեզ Արտակարգ իրավիճակների նախարարության հյուրընկալ պատերի տակ։ Այսօր մենք բոլորս մասնակիցն ենք Հայաստանում աղետների և ռսի կառավարման առումով հերթական կարևոր իրադարձությանը։ Բնակչության պաշտպանության ոլորտում Արտակարգ իրավիճակների նախարարության ֆերգարար ծառայության կարողությունների հզորացմանն ու ինստիտուցիոնալ կայացման ուղղված թվինինգ ծրագրի մեկնարկային փաստաթղթի ստորագրման պաշտոնական արարողությանը։ Մենք բարձր ենք գնահատում թվինինգ ծրագիրը, որի հիմնական նպատակն է Հայաստան դարձնել ավելի դիմակայուն երկիր և նվազեցնել տարատեսակ աղետների ազդեցությունը մարդկային կյանքի, երկրի, տնտեսության և համայնքի վրա։ Այս ծրագիրը ևս մեկ անգամ հնարավորություն է ընձեռում Արտակարգ իրավիճակների նախարարությանը բազմաբովանտակ գործունեություն իրականացնել բնակչության պաշտպանության համակարգի օրենսդրական և քաղաքական դաշտի ընդլայնման, արդյունավետության բարելավման և մարդկային ռեսուրսների արդյունավետ կառավարման ուղղություն։ Եվ շնորհակալություն եմ հայտնում նման նախաձեռնության համար, մաղթելով ամենայն բարիք աղետակայուն Հայաստանի ամրապնդման կարևորագույն գործում։ Ես ուզում եմ շնորհավորել նաև Արտակարգ իրավիճակների նախարարությանը, քանի որ նախարարությունը հենց այն առաջին նախարարություններից մեկն է, ով որ կարողացել է թվինինգային ծրագիր ունենալ իր կառույցում, համագործակցելով տարբեր քաղպաշտպանության ոլորտների ներկայացուցիչների հետ, ինչպես նաև Սասեպայի շրջանակներում հենց առաջին թվինինգներից մեկն է։ Մենք բոլորս համատեղ պետք է պայքարենք այս ամենի շուրջ, համատեղելով մեր բոլոր ջանքերը, այստեղ ոչ միայն արտակարգ իրավիճակների հետ կապված են խնդիրները, այլ նաև ոստիկանության, քաղպաշտպանության հետ կապված, բնակության պաշտպանության հետ կապված, ինչպես նաև բանակի հետ կապված ուժերի համախմբումը, Շվեդիա-Լիտվա թվինինգի ծրագրի շրջանակներում Հայաստանը ժամանելու փորձագետներ 2 տարով, և նրանք առաքելություն են իրականացնելու այստեղ, համախմբելով իրենց ջանքերը և աշխատանքներն իրականացնելու ծրագրի շրջանակներում։ Շնորհակալություն։ Thank you very much. Շնորհակալություն, ես առաջին ուզում եմ անդրադառնալ շնորհակալական խոսքով հանդես գալ պարոն նախարարին ուղղված այն շրջանակներում, որ հենց Շվեդիա-Լիտվա կոնսորցիումն է ընտրվել որպես փորձագիտական խումբ, որը աջակցելու է այս թվինինգ ծրագրին, և ես վստահ եմ, և մենք ամեն ինչ անելու ենք նրա համար, որ Շվեդիա-Լիտվա կոնսորցիումի շրջանակներում կատարված իրականացված բոլոր գործողությունները կլինեն իշխա Հայաստանի Հանրապետության։ Dear Minister, dear colleagues, dear friends. Շնորհակալ եմ պարոն նախարար, շնորհակալ եմ հարգելի հյուրեր։ Այսօր շատ լավ իրադարձություն է տեղի ունենալու ստորագրման արարողությունը բնակության պաշտպանության թվինինգային ծրագրի։ Ես շատ ուրախ եմ, որ համատեղ ստորագրվելու այս փաստաթուղթը բոլոր գործընկերների հետ համատեղ, և վստահ եմ, որ շարունակական է լինելու այս ամենի Thank you, sir.